բարեկամներ, մեր հեռուստահաղորդը շարունակվում է, մեր տոնական եթերաժամը նույնպես շարունակվում է եւ մենք շարունակում ենք մեր տաղավարում ընդունել հյուրեր։ Մեր հերթական հյուրն է Վահան Ղույումչյանը, նա ներկայացնում է Համախմբում նորաստեղծ կուսակցությունը, մասնագիտությամբ հոգեբանական գիտությունների թեկնածու, դոցենտ։ Վահան Ղույումչյան, բարի առավոտ, բարի լույս։ Բարև ձեզ։ Ինչպիսին է տրամադրությունը։ Տրամադրությունը հրաշալի, մեր անկախության տոնի հետ կապված, այնց համար իսկապես մեր մեծագույն տոներից մեկն է։ Վահան Ղույումչյան համախմբումը քիչ առաջ, կներեք, որ ես քիչ առաջ իմացա, ընդամենը 2 ամիսների պատմություն է։ Կարող ենք անդրադառնալ համախմբում կուսակցության պատմական այս 2 ամիսների պատմությանը, նախապատմությանը, այսպես ասեմ։ Կարող ենք, իհարկե կարող ենք։ Համախմբում կուսակցությունը համագումարը ստեղծման տեղի ունեցել հունիսի 16-ին, այնուհետև մենք գրանցվել ենք Արդարադատության նախարարությունում եւ անմիջապես մտել ենք այս ընտրությունների ընտրապայքարի մեջ, իսկ նախապատմությունը կամ այն մոտիվացիան, որը մենք շարժառիթը կամ մոտիվացիան, որը մեզ մղեց ստեղծելու համախմբում կուսակցությունը, մեր երկրում առաջացած քաղաքական վակումներ եւ մեր ժողովրդի այն խորը հիասթափությունը, որը հայտնի փետրվարի 12-ի այդ հանրապետական բարգավաճ այդ բախման հետևանքով ժողովրդի մոտ առաջացավ խորը հիասթափություն, երկրում փոփոխություններ իրականացնելու, երկրում բարեփոխումներ իրականացնելու եւ մենք մեր ընկերներով, ովքեր ունեինք նույն մտադրությունները, նույն գաղափարները, մտածեցինք, որ այդ բացը պիտի լրացվի, այսպես շարունակել չի կարելի։ Համախմբում կուսակցության վարչության կազմը բավականին հետաքրքիր եւ ինքնաբավ մարդիկ են, ազգային ժողովի 4 պատգամավորներ, պարոն Վարդան Օսկանյանը, դուք իրեն գիտեք, Ստեփան Մարգարյան, ազգային ժողովի պատգամավոր, տեղական ինքնակառավարման մարմինների հանձնաժողովի նախագահ, Էլինա Վարդանյան, ազգային ժողովի նույնպես պատգամավոր, մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահ Վահե Հովհաննիսյան, նախկին մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրասյան, որը չկարողացավ այս համակարգում աշխատել այդ իշխանական հոգեբանության հետ, այսպես ասենք, Մանվել Եղիազարյան, մեր լեգենդար հրամանատարներից մեկը, Արաբոջոկատի հիմնադիր հրամանատարը, որի ողջույնները ես հիմա կփոխանցեմ նաև մեր ժողովրդին, ունենք արտակարգ Vanadzor դեսպան, մեր վարչության կազմում Ռուբեն Կարապետյան, ես եւս վարչության անդամ եմ, քաղաքագետներ, ովքեր հավաքվեցին եւ իրեն շուրջը փորձեցին համախմբել մարդկանց, որպեսզի կարողանանք լուծել մեր առջև դրված իսկապես ծանր խնդիրները, որոնք այս 25 տարիների ընթացքում չեն լուծվել, եւ առաջին ընտրությունները Վանաձորում եւ Գյումրիում մենք անպայման որոշեցինք մասնակցել, որովհետեւ մենք սա Վանաձորյան եւ Գյումրիի ընտրությունները մենք դիտարկում ենք ոչ միայն տեղական խնդիրների լուծման տեսանկյունից, այլ դիտարկում ենք նաև համապետական ընտրություններով։ Այդ իսկ պատճառով դուք ամեն օր երևի կտեսնեք, որ մեր կուսակցության վարչության անդամները Վանաձորում են, մենք նույնիսկ բակերով ենք շրջում, նույն պարոն Ստեփան Մարգարյանը, Կարեն Անդրասյանը, Էլինա Վարդանյանը, Մանվել Եղիազարյանը, որը մեր սկսած տարոններից մինչև մյուս շենքի բակերը փորձում ենք մարդկանց տեղ հասցնել այն գաղափարներն ու նպատակները, որոնք մենք ունենք, եւ կարծում եմ 1-2 ամսվա ընթացքում մեր շուրջը բավականին շատ լուրջ թիմ է հավաքվել, երևի ընտրարշավի այս օրերին դուք դա եւս նկատել։ Պարոն Ղույումչյան, այն մեր ավանդական հարցը, այսօր մենք 25 տարեկան ենք, ինչ տվեցին այդ 25 տարիները մեր ժողովրդին, մեր հասարակությանը, մեր երկրին, կոնկրետ ինձ ու ձեզ։ Շնորհակալություն հարցի համար, ես այս հարցին շատ եմ անդրադառնում եւ ուսանողների հետ շատ եմ քննարկում, թե ինչ տվեց եւ ինչ չտվեց, ինչ կարող էր տալ եւ ինչ չկարողացել։ Նախ ես ուզում եմ իմ ողջույնի խոսքը փոխանցել մեր համակարգացիներին եթերի միջոցով, հետո ես անդրադառնամ այդ հարցին։ Հարգելի վանաձորցիներ, հարգելի համակարգացիներ, համախմբում կուսակցության անունից ես շնորհավորում եմ մեզ եւ ձեզ, նաեւ իմ անունից մեր անկախության
25-ամյակը ես փոխանցում եմ ձեզ պարոն Վարդան Օսկանյանի, Ստեփան Մարկարյանի, Էլինար Վարդանյանի, Վահե Հովհաննիսյանի, Կարեն Անդրեասյանի ողջույնի խոսքը, շնորհավորանքը եւ հատկապես ուզում եմ փոխանցել Արաբո ջոկատի հիմնադիր հրամանատար Մանվել Եղիազարյանի, մեր լեգենդար հրամանատար Մանվել Եղիազարյանի խոսքը եւ շնորհավորանքները նաեւ այն մեր վանաձորցի եւ լոռեցի ազատամարտիկներին, ովքեր կռվել են այդ ջոկատի կազմում եւ մյուս ազատամարտիկներին նույնպես փոխանցում են իրենց ողջույնի խոսքը, շնորհավորանքները։ Հիմա ես անդրադառնամ այդ ձեր հարցին։ Իսկապես անկախությունը ցանկացած ժողովրդի երազանքն է։ Եվ մեր երազանքն է եղել նույնպես, եւ մենք ստացանք այդ անկախությունը երևի Աստծո կամոք ստացանք, ես կարծում եմ, որ հաճախ ասում եմ սա, որ Աստված սիրում է մեր ժողովրդին, ինչով է սիրում, որովհետև չկա աշխարհում էլի մի ժողովուրդ, որ այսքան հնարավորություն տրվի ունենալ անկախ պետականություն եւ մենք փչացնենք այդ պետականությունը։ Այս տեսանկյունից ժողովուրդներ կան, որոնք մի անգամ ունեցել են, կորցրել են, վեր չունեն, անհետացել են, ժողովուրդներ կան, երբևիցե չեն ունեցել, օրինակ քրդերի մասին է խոսք եւ ուրիշ շատ ժողովուրդների։ Մեզ հայերիս կարծես Աստված անդադ տալիս է եւ մենք չենք կարողանում գնահատել։ Եվ այսօր մեր անկախությունը եւ անկախության ձեռքբերումները սոցիալական, տնտեսական այս ծանր պայմաններում կարծես թե չի արժևորվում, որ իսկապես ցավալի է։ Մենք հիմա պիտի ունենայինք այս 25 տարվա ընթացքում իսկապես լուրջ պետություն եւ պիտի ունենայինք մի հասարակություն, որը կարողանում էր գնահատել։ Ի վերջո անկախությունն է միակ հնարավոր ճանապարհը զարգանալու եւ բարգավաճելու։ Եթե մենք դա չենք կարողանում գնահատել, ես հասկանում եմ, որ մեր ժողովուրդը իսկապես այս տարիների ընթացքում շատ ծանր ճանապարհ է անցել, մենք զոհեր ենք ունեցել Արցախյան պատերազմում, մենք հետո տնտեսական, սոցիալական պայմաններում մեր երկիրը դատարկվել է, մեր սահմանները, գյուղերը դատարկված են, լրջագույն խնդիրներ ունենք, բայց մենք փոխանակ համախմբվենք եւ ոտքի կանգնելով այս խնդիրները լուծենք, մենք շատ հաճախ դժբախտաբար մեր հասարակության մեջ որոշակի հատված սկսում է փնովել անկախությունը եւ հայրել անկախությունը եւ իշխանություններից դժգոհ լինելով պետությանն է սկսում հայրել։ Տեսեք, մենք 25 տարվա ընթացքում պետություն եւ իշխանություն այս հասկացությունները չկարողացանք միմյանցից հաճախ տարբերակել։ Մենք իշխանությանը սկսեցինք նույնացնել պետության հետ։ Միգուցե իշխանությունը ինքն էլ է ցանկանում դա, բայց չէ՞ որ իշխանությունը կարող է նաեւ պետության թշնամին լինել։ Պետությունը դա սրբազան բան է եւ մենք պիտի կարողանանք դա գիտակցել, հասկանալ, որպեսզի կարողանանք առաջ շարժվել։ Միայն անկախ եւ ինքնիշխան պետության շրջանակներում մենք կարող ենք պահպանել ինքներս մեզ։ Տեսեք, մեր պատմության ընթացքում եւ ցեղասպանության եւ մյուս իրադարձությունների ընթացքում ինչու ենք մենք այդքան վատ վիճակում հայտնվել, որովհետեւ չենք ունեցել պետականություն։ Մեզնով խաղացել են գերտերությունները, մեզնով խաղացել են բոլորը։ Եվ սա իսկապես լրջագույն խնդիր է, որ մեր հասարակությունը կարողանա գնահատել։ Անկախությունը ամենամեծագույն բանն է, պետությունը ամենասրբազան բանն է, որ մենք ունենք նույնիսկ մեր ընտանիքներից առավել։ Ինչ կարող ենք ունենալ, շատ բան կարող ենք ունենալ, բայց չունեցանք ցավոք սրտի եւ Աստված իսկապես մեզ տվել էր այդ հնարավորությունը։ Ես հավատում եմ, որ իսկապես տվել էր։ Շատ հաճախ մենք չուզենալով հանդերձ ունեցանք այդ անկախությունը, որտեղ եթե հիշում եք 88-90-ական թվերին մեր հասարակության մի հսկայական զանգված ասում էր չի կարելի գնալ դեպի անկախությունը։ Սա հաճախ ես համեմատում եմ, երբ որ Մովսեսը հրեաներին տանում էր ավետաց երկիր, 40 տարի նա նրանց պահեց անապատում, մանրամասները չեն պատմում, էլի սոված էին, հետ դարձան կուռքերին, սկսեցին պաշտել, հետո ստիպված նա Աստծուց մանանա խնդրեց, որպեսզի կերակրի, բայց ամենակարևոր հարցի պատասխանը, որ նա տվեց, ասեցին, երբ ես տանելու այս ժողովրդին ավետաց երկիր եւ 12 օրվա ընդամենը ոտքի ճանապարհ էր, պատկերացրեք 40 տարի պահեց անապատում։ Ասեց, մինչեւ վերջին հրեան 20 տարեկանից բարձր իր մահով այստեղ չմեռնի, ես այս սերունդը չեմ տանի ավետաց երկիր։ Իսկ սա ինչ իմաստություն կար սրա մեջ, որ հասարակության մեջ ստրկամտությունը չի վերանում։
անընդհատ տիրոջ փնտրտուքը չի վերանում։ Մենք լրջագույն խնդիր ունենք մեր հոգեբանության եւ գիտակցության փոփոխման հետ։ Ես միշտ ասում եմ, անձերն այդքան մեղավոր չեն։ Իհարկե մենք այս տարիների ընթացքում ունեցել ենք եւ գողեր, եւ թալանչիներ, եւ ունենք, որոնք մսխել, փչացրել են այդ մեր ձեռքբերումները, որը կարելի է հզոր Հայաստան ստեղծել։ Եվ հիմա էլ կարելի է։ Բայց քանի որ մարդիկ իրենք ստրուկ են եւ հանկարծ իշխանավոր են դառնում, գիտակցությամբ ստրուկ են, նրանք չեն կարող առաջնորդել դեպի պետականություն։ Իրենք են տեր փնտրում, որովհետեւ պետություն կառավարելը ոչ միայն գիտելիքի հարց է, իհարկե տգետները, որոնք հավաքվում են եւ պետության ղեկին են կանգնում, նրանք չգիտեն ոչինչ անել եւ դառնում են լրջագույն բեռ։ Նրանք չեն զգում այդ պատասխանատվությունը պետություն ունենալու, հասարակության նկատմամբ պատասխանատվությունը, սերնդի նկատմամբ պատասխանատվությունը եւ փնտրելով Տեր անմիջապես դա նվիրում են Տիրոջը ու հանգստանում են, որ իրենք կշարունակեն իրենց թալանը գողությունը, դե թող Տերն էլ իրենց պահպանի, բայց այդ Տերը կարող է հանկարծ ապրիլյան պատերազմ սկսի ու իրենք անակնկալի կա։ Այսինքն մենք այստեղ ունենք մեր իսկապես խնդիր գիտակցության փոփոխման։ Այն երբ որ մեր, ինչպես Մովսեսը փորձեց սերունդը փոխել, մեր սերունդը լավն է, ասեմ ձեզ, ես ուղղակի հիանում եմ մեր երիտասարդության, որոնք արդեն ազատ մեծացած սերունդ են եւ իմ հույսն է հենց անկախության պահպանման եւ պետության այդ սերունդն է։ Ես շատ հարգում եմ մեր մեծահասակներին, բայց նրանք պետք է հեռանան եւ ճանապարհ տան այս նոր անկախության սերնդին, որպեսզի մենք կարողանանք մեր պետականության հիմքերը ամրապնդել, բայց հաճախ դիմադրում են, հաճախ հետ են վերադառնում սովետական, կոմունիստական այդ գիտակցությանը, սա դրսևորվում է եւ դպրոցներում ուսուցիչները երեխաների նկատմամբ, եւ բուրերում, եւ հասարակության մյուս վայրում, այդ են տեսել։ Ավելին չեն կարողանում պատկերացնել, ուրեմն մենք այստեղ խնդիր ունենք, երբ որ կփոխենք մեր գիտակցությունը, մեր մտածողությունը, ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը առաջ կշարժվի, բայց մի բան եմ ձեզ ասել, ես մտավախություն ունեմ, որ չնայած Աստված մեզ մի 6-7 անգամ տվեց այս հնարավորությունը, բայց սա վերջին հնարավորությունն է։ Եթե կորցրեցինք, իսկ մենք այսպես շարունակելով կորցնելու ենք դա, դժվար ես չգիտեմ ցավով եւ վախով եմ ասում։ Մենք այսօր ունենք նաեւ երթ մեր կուսակցությունը երիտասարդները եւ մենք գնալու ենք ծաղիկներ ենք դնելու մեր զոհված ազատամարտիկների Խաչկարին հուշարձանին։ Մենք ամսի 25-ին նաեւ ունենք առիթից օգտվելով ասեմ ձեզ, որ ունենք հանրահավաք երթ մեր հայքի հրապարակում, որտեղ նաեւ մեր անկախությանը հենց նվիրված իր մասնակցությունն է բերելու մեր շատ սիրելի երգիչ երգահան Ռուբեն Հախվերդյանը, հրավիրում եմ մեր ժողովրդին լսելու եւ Պարոն Օսկանյանին եւ մեր մյուս ընկերներին եւ Մանվել Եղիազարյանին ամսի 25-ին ժամի 4-ին մենք սկսելու ենք այդ միջոցառումները։ Թե ինչ տվեց մեզ եւ ինչ կարող էր տալ անկախությունը, իսկապես շատ ծանր հարց է, ես ցավում եմ դրա համար, որ այն ինչ մենք կարող էինք անել, մենք դա չարեցինք։ Միգուցե Աստվածելի ներողամիտ լինի եւ մեզ հնարավորություն տա մեր գիտակցությունը փոխելու եւ այդ գիտակցության համապատասխան իշխանություն բերելու։ Հակառակ դեպքում ոչինչ չի ստացվի։ Ձեզ եթե ժամանակ ունեք մի պատմություն պատմել, ուրեմն մի մարդ շատ սիրելի ուխտ է ունենում, ուրեմն այդ ուխտին անընդհատ տանջում է, շո ամենածանր բեռներն է դնում նրա վրա, մի օր ուխտը սատկելուց ես մարդը մոտենում, ասում է ներողություն եմ խնդրում, քեզ այսքան տանջելու, այսքան չարչարելու համար, խնդրում եմ ների, ուխտը ասում է ես քեզ ամեն ինչ կներեմ եմ, բայց որ էշին ինձ առաջնորդ ես կարգել, ես դա չեմ ներելու քեզ։ Իսկ բերեք մենք իսկապես կարողանանք մեր առաջնորդներին, մարդկանց մեր գիտակցությունը փոխենք։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Ղույումչյան, դուք մասնագիտությամբ հոգեբան։ Այո։ Այլ գուցե այս հարցը ես պետք է մեր հանդիպման սկզբում տայի, մենք հոգեբանորեն պատրաստ էինք անկախությունն ընդունելու։ Մեր ժողովուրդը, մեր հասարակությունը։ Ես ոչ միայն հոգեբան եմ, այլ նաև էթնոհոգեբան եմ։ Իմ հետազոտությունների առյուծի բաժինը հենց նվիրված ազգագիտակցության խնդիրներին
եթե առիթ լինի, հետո դուք հրավիրեք առանձին այդ խնդիրներին մենք կարող ենք անդրադառնալ։ Իհարկե մենք հոգեբանորեն պատրաստ չէինք դրան։ Հոգեբանորեն պատրաստ լինել դա անընդհատ պիտի մենք դրան գնայինք, բայց քանի որ գիտեք խորհրդային կայսրությունը կար եւ մենք չենք սերունդը նախապատրաստել, բայց ես միշտ ասում եմ, որ մեր ամենաարցախյան պատերազմի մեծագույն հերոսը Ռաֆին է, որտեղ Ռաֆին իր քայծեր վեպով որոշակիորեն նախապատրաստեց մեզ դրան։ Լավ էր, որ գոնե մենք դպրոցում երեխաներին անպայման ծրագրային դա տալիս ենք, որտեղ մեր սերունդը հենց դրանով դաստիարակվելով կարողացավ նաև արցախյան պատերազմ հաղթել, բայց այդ հաղթանակը հոգեբանական տեսանկյունից անչափ կարևոր կոտրելու այս ստերեոտիպային պատկերացումները, որ թուրքերը մեզնից ուժեղ են։ Մենք դա կոտրեցինք այդ ստերեոտիպ պատկերացումները, բայց ցավում եմ, որ գիտեք ազատ մարդը միայն կարող է ստեղծագործել եւ ազատ մարդը միայն կարող է երկիր կառուցել։ Եթե դու ստրուկին տաս անկախություն, նա դրանից կվախենա, նա դրանից կփորձի ազատվել, նա անպայման տեր պիտի փնտրի։ Իհարկե ինքը նաև իր գիտակցության մեջ ձգտում է ստրկատեր դառնալ, ոչ թե ազատ մարդ։ Նույն ստրուկը ազատությունն ուզում է դառնալու ստրկատեր։ Մենք գնացինք այդ ճանապարհով։ Մենք իսկապես լավ պետություն այսօր կարող ենք ունենալ, եթե իսկապես մենք գոնե այս ընտրություն, տեսեք տարական պահանջ կա, չէ, բայց մենք 25 տարի չենք կարողանում։ Ընդհանրապես մեր քաղաքացիներին ասում ենք՝ մի վաճառեք ձեր ձայնը 10,000 դրամով կամ 5,000 կամ 20,000 դրամով, ընդհանրապես անտարբեր մի եղեք, երկում ծավալվող իրադարձություններին եւ գնացեք մաքուր խղճով ձեր ձայնը տվեք։ Մի օրինակ էլ ասեմ երևի ավարտենք։ Հին Հունաստանում Աթենքում սովետի ժամանակներում ուրեմն կար այսպիսի մի օրենք դեռ 2500 տարի առաջ, օրենք անտարբերների մասին։ Հենց օրենքը այդպես կոչվում էր։ Ուրեմն եթե Աթենքում կամ քաղաքապետության մեջ ինչ-որ իրադարձություններ լինի, դա ընտրություն կամ ինչ-որ բան, ինչ-որ մեկն ասում է, ինչ գործես աղել մեկ են, ինչպես հիմա մենք ենք անում, շատերս, ես գործ չունեմ եւ այստեղ արդեն հայկական են առակներն ու առածներն են արդեն, ուրեմն նրան անպայման օրենքով վտարում էին այդ քաղաքից եւ ասում են դու ինչ գործում ես այստեղ ապրելու մեզ հետ միասին, եթե դու ընդհանրապես ոչինչ չես անում։ Ասեմ նաեւ ձեզ, որ հայտնի խոսքերը մի վախեցեք ձեր թշնամիներից, նրանք ընդհանրապես ձեզ կարող են սպանել։ Մի վախեցեք նաեւ ձեր բարեկամներից, նրանք ընդհանրապես ձեզ կարող են դավաճանել, այլ վախեցեք այլ անտարբերներից, ում հայացքի ներքո այդ ամեն ինչը տեղի է ունենում։ Ես կոչ եմ անում մեր ժողովրդին անտարբեր չլինել։ Ամենամեծագույն ախտը, ամենամեծագույն հիվանդությունը դա անտարբերությունն է քո երկրի սեփական հասարակության, քո հարևանի, քո բարեկամի ճակատագրի նկատմամբ։ Մի անտարբեր մի եղեք եւ հետո մի անիծեք խավարը։ Այսքան նկատեմ։ Շնորհակալություն հաջելի զրույցի համար, հարգելի բարեկամներ, այսօր մեր տաղավարում սիրով տոնական մեր եթերում հյուրընկալեցինք Վահան Ղույումչյանին, նա ներկայացնում է Համախմբում Կուսակցությունը եւ իհարկե մասնագիտությամբ հոգեբանական գիտությունների տեխնացու դոցենտ, մեր շատ սիրելի համակարգացի։ Վահան Ղույումչյան, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, այնքան հաջելի է խոսում, կարող ենք ժամեր շարունակ լսել եւ եթե մենք չունենայինք եթերի սահմանափակում, ուսեմ ինչեւ երեկո ժամը 17-ը լսեին, բայց սա մեր առաջին ու վերջին հանդիպումը չէ, ինչպես դուք նշեցիք, եթե կլինի առիթ, եթե կցանկանաք ասելիք կունենաք, մեր դռները նաեւ սրտերը բաց են բոլոր խելացի մարդկանց։ Ես եւս շնորհակալ եմ ձեր հեռուստաստուդիայից հրավերի համար։ Ես միշտ պատրաստ եմ ձեզ հետ զրուցելու, նաև այն հարցերը, որոնք որ մենք առաջ քաշեցինք այսօր, ես միշտ պատրաստ եմ քննարկել ավելի ծավալուն, դա ընտրությունների ընթացքում բնականաբար մենք այլ հարցեր ու խնդիրներ ունենք, հետո խնդրեմ հրավիրենք, զրուցենք, փորձենք մեր գիտակցությունը շնորհակալություն հանդիպան համար, մինչ նոր հանդիպում, համոզված եմ այդ հանդիպումը երկար չի սպասեցնել։ Հարգելի բարեկամներ, երաշտական ընդմիջումով մեր եթերում կհանդիպենք։